Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։ Անշեղորեն հետևելով նախագծի ձևաչափին եւ անդավաճան կերպով իրականացնելով մարդկանց գտնելու աշխատանքները, մենք կրկին եթերում ենք, ասելու բարի երեկո, դուք մենակ չեք, ձեր հարազատին որոնելու գործում։ Դուք դիտում եք «Սպասիր ինձ» հաղորդաշարը, եւ այո, մենք լավ գիտենք, որքան բարդ գործընթաց է մարդուն որոնելը, ու հասկանում ենք, որ միայնակ անցնել այդ խրթին ճանապարհը գրեթե անհնար է։ Այդ է պատճառը, որ յուրաքանչյուր երկուշաբթի մենք հանդիպում ենք առաջին ալիքի եթերում։ Հանդիպում ենք նոր պատմություններով, որոնման նոր հայտերով ու երջանիկ վերամիավորումներով։ Հանդիպում ենք, որ հույսը ոչ մի ակնթարթ չլքի նրանց, ովքեր բաժանված են, որ միմյանց տեսնելու մեծագույն իղձը ձեր կյանքում անցած էտապ դառնա, տեղը զիջելով նոր երազանքներին։ Հենց միասնական լինելու եւ անծանոթ մարդկանց միմյանց օգնելու ցանկության շնորհիվ են հաճախ մարդիկ գտնվում ավելի արագ, քան հնարավոր էր ակնկալել։ Հենց մարդկանց սրտացավության արդյունքում ենք ունենում դրական ավարտով որոնումներ։ Իսկ ձեզ անտարբեր չի թողնի մեր այսօրվա թողարկումը, որը սկսում ենք հենց հիմա։ Ինչն է հեռուստատեսության հետ կապ չունեցող մարդկանց ստիպում գալ հանրային հեռուստաընկերության «Սպասիր ինձ» հաղորդաշարի տաղավար։ Կամ որպես հանդիսատես նկարահանմանը ներկա լինելու, կամ իր հարազատի որոնման խնդրանքով դիմելու ցանկությունը։ Այս երկու ցանկությունները համատեղել է այսօր մեր հերթական հյուրը։ Համեցեք։ Ես Սամվել Հայկի Արաքելյանս, ման եմ գալիս ինձ ծննդաբերող մորս, ու այդ կնոջը։ Ձեր կենսաբանական մորը։ Հա։ Ծննդականով 1967 թվականի հունվարի 2-ին եմ, իսկական իմ ծննդյան թիվը 1966 թվականի նոյեմբերի 2-ն։ Ես հետո եմ գտել այդ անկետան, բժշկական անկետան, նոր եմ իմացել ես իմ իսկական ծնունդը։ Ինչ տեղեկություններ ունեք։ Այդ կինը եղել է կապուտաչա, Գեղարքունիքի կողմի Քյավառի Մարտունի այդ բարբարով, ծննդատան գլխավոր այդ բժիշկը տվել է իմ որդեգրած ծնողներին։ Անունը հայտնի չէ ձեզ։ Չէ։ Ինչ տեղեկություններ ունեք, բացի այն, որ կապուտաչա է եղել, Գավառի կողմի բարբարով է խոսել։ Դե իմ մայրս այդ հիվանդանություն պարկած է եղել։ Մեջքի իշազով, ասել են երեխային ստե ուզում թողեն, մերս չի կարացել վերցնի, մորաքրոջս աղջիկն է ինձ վերցրել, ինքը լրիվ նկարագրել է։ Ձեզ որդեգրած։ Այո։ Մորաքրոջ։ Երբ որ տարիքում է ձեզ հայտնի դարձել, որ ձեր ծնողները, այն ընտանիքը, որտեղ դուք ապրել ու մեծացել եք, դաստիարակվել եք, ձեր կենսաբանական ընտանիքը չէ։ Երևի 14-15 տարեկան ժամանակը։ Ով է ձեզ այդ մասին պատմել ինչպես։ Նկատել եմ, որ 15 տարեկան երեխայի հերը ծնողը պետք է լինի մոտ 30 կամ 40 տարեկան ամենաշատը, բայց իմը 70-80 են արդեն։ 60-70 կասկածել եմ։ Մենք լուսանկարում Սա եմ, եք տեսնում։ ես եմ, նել հայրս է։ Երբ ինչ-որ կասկածներ են ծնվել ձեր մտքում, ձեր սրտում, խոսել եք, ինչ են պատասխանել, այս պատմությունը պատմել են ձեզ միանգամից, թե փորձում էին խուսանավել պատասխաններից։ Հարցրեցի, ասեց, եթե դու իրան պետք կլնեիր, ինքը քո հետևից կգար։ Իսկ ինչ զգացողություններ էին այդ ժամանակ ձեզ մոտ։ Շատ վատ։ Թշնամությամբ էտը լծված, ասենք այդ ծննդաբերող կնգա հանդեպ։ Ոնց ասեմ։ Ես տենց մայր կամ ծնող չեմ պատկերացնում, որ կարա հանգիստ վերցնի ուրիշին տա։ Հետո կամանց մերվեցի։ Իսկ
Ինչ եք ուզում գտնել ձեր մորը, եթե թշնամանքով եք լցված։ Չէ, ես այն ժամանակ էի թշնամությամբ կարող է եւ ինչ որ մի բան պատճառ ա եղել, որ ինքը թողել է ինձ։ Ես ուրիշ ձև էի մտածում, բայց հիմա ուրիշ ձև, կարող է պայմաններն ա տենց եղել։ Կարող է ավելի նորմալ ընտանիքա ուզեցի հանձնի ինձ, ինքը շատ վատ պայմաններում ա եղել։ Ես ընթացքում այդ ամեն ինչը հասկացա։ Ինձ պետք է ես իմ պատմությունը իմանամ։ Եթե անկեղծ լինենք, դուք փնտրում եք ձեր մորը, որպեսզի հարցերի պատասխանները գտնեք, թե ուղղակի ուզում եք հանդիպել նրա հետ։ Երկուսը մեկտեղ հանդիպել ու հարցերի պատասխանը իմանալ։ Բայց ավելի շատ է հարցերի պատասխանը։ Աչքերի գույն հստակ նշեցիք բարբառը դեպի Գեղարքունիքի մարզ, կոնկրետ Գավառի շրջան։ Ով է այս բոլոր տեղեկությունները ձեզ հայտնել։ Իմ մորաքրոջս աղջիկը։ Իսկ տարիքի մասին ինչ որ բան ձեզ ասել է, գուցե շատ երիտասարդ էր այդ կինը։ Երբեմն այդպես է լինում, որ շատ երիտասարդ կանայք պատրաստ չեն մայրությանը, չեն գիտակցում լիովին ինչ է տեղի ունենում իրենց հետ եւ այդ պատասխանատվությունը չեն կարող կամ չեն ցանկանում կրել իրենց ուսերին։ Ես այդ հարցով չեմ, ինձ բան չեն ասել։ Ես գիտեմ, որ այդ կինը իր մայրիկի հետ է եղել, այսինքն իմ տատիկի հետ է եղել հիվանդանոցում, որ իրանք տվել են։ Ու ուրիշ ոչ մի։ Հայրիկի մասին ոչ մի տեղեկություն չկա։ Մայր ու աղջիկ են եղել, հանձնել են ու գնացել են։ Մորաքրոջ աղջկան ձեր։ Հա, իմ մորաքրոջ աղջիկը։ Ենթադրում եմ, որ դուք միակ երեխան եք ձեր ծնողների ընտանիքում, ձեզ դաստիարակած ծնողների ընտանիքում։ Ինչպիսին էր այդ ընտանիքը, ինչ են նրանք տվել ձեզ։ Ամեն ինչ։ Պահել են, մեծացրել են, տուն, ուսում, ոնց ասեմ, որ չեմ հայտնվել մանկատանը։ Այսինքն դուք լիարժեք ընտանիք տեսել եք, սեր, գուրգուրանք, հարգանք, այդ ամենը ստացել եք։ Այո։ Դրա պակասը չեք ունեցել ձեր կյանքում։ Այո։ Ցավոք տեղեկությունները կուզենայինք, որ ավելի շատ լիներ, որպեսզի որոնման ժամանակ օգնող հանգամանքներ շատ լինեին։ Բայց ամեն դեպքում մենք կփորձենք որոնել։ Երբ տեսնեք ձեզ լույս աշխարհ բերած կնոջը, ինչ եք կարծում, կարող եք նրան մայրիկ բառով դիմել։ Չէ։ Նորմալ մարդը ոնց կարող է երկու մայր ունենա։ Այնուամենայնիվ, խնդրում եմ ձեզ, որ դիմեք ձեր մորը, ինչպես որ կցանկանաք, նայելով տեսախցիկին։ Ես կուզենայի իմանայի իմ պատմությունը, ամեն մարդ ունի իր պատմությունը։ Կցանկանայի, որ հանդիպեի ինձ, ասեիք, կարող է դուք մեղավոր չեք։ Կյանքն է ստիպե։ Ու կխնդրեի, ով որ այս պատմությունը գիտի, ասի մեզ, թեկուզ ուրիշ մարդիկ իմանան այս պատմությունը ասեն։ Շնորհակալ ենք շատ, որ եկել եք այսօր մեր տաղավար, ես պատկերացնում եմ, թե ինչ հույզեր են հիմա փոթորկվում ձեր հոգում եւ այստեղ գալու համար ձեզ բավականաչափ խիզախություն ու քաջություն էր պետք, շնորհակալություն, որ հավաքել եք ձեր ուժերն ու եկել եք այստեղ հայտնելու ձեր որոնումների մասին։ Ես էլ շատ շնորհակալ եմ ձեր հաղորդմանը եւ ձեզանից։ Շնորհակալություն։ Չենք թաքցնի։ Մեր հյուրերի անկեղծ ու անթակույց հուզմունքը հաճախ մեզ է փոխանցվում, ու այս պահից մենք էլ սկսում ենք անհամբեր սպասել որոնման արդյունքներին։ Ամեն ինչ դարձել է անգամներով ավելի հեշտ ու արագ, բայց միայն այն դեպքում, երբ նամակ ուղարկողը գիտի ստացողի կոնտակտային տվյալները։ Նրանք, ում միակ իրեղեն հիշողությունը հին նամակների ծրարներն են, հաճախ մեր խմբագրություն են գալիս ու պատմում իրենց անցյալի մասին։
Հերթական պատմությունը կլսենք հենց հիմա։ Բարև ձեզ։ Ես Լիլիա Վանեցյանն եմ, 25 տարեկան։ Ես ու իմ մայրս Կարինե Վանեցյանը փնտրում ենք մամայիս կենսաբանական ծնողներին, իմ տատիկին, պապիկին, մորաքրոջը եւ քեռիին։ Մի քանի տարի առաջ տունը մաքրելուց գտել ենք մի նամակ, հասկացանք, որ մայրիկս որդեգրված է, ու նամակից բարձ դառավ նաեւ, որ մայրիկս ունի եղբայր Սահատ անունով եւ քույր։ Ունեմ մայրիկիս քրոջ լուսանկարը, որտեղ նա 3 տարեկանն է, գրված է Այշա 3 տարեկան, Կարինայի քույրիկն է, Հալեպո։ Կարդացինք ու նամակից բարձ դառավ, որ կենսաբանական ծնողները շատ ջերմ հարաբերությունների մեջ են եղել որդեգրած ծնողների հետ, որովհետև գրված էր նամակում, որ կարոտել են շատ, Կարինային նվերներ են ուղարկել եւ այլն, ուզում են հանդիպել։ Որև սիրելի քույր Նազելի եւ աղբար Վանիկ, ինչպե՞ս եք։ Շատ կարոցած ենք ձեզի, բայց շուտով մենք կգանք Հայաստան։ Մեզի հետ կբերենք Կարիի աղբարին Սաադին ու քույրիկին Այշային։ Սա նկարի մեջ է Այշան, 3 տարեկանը բոլորաց է։ Կարինին նման է։ Տատիկս եւ պապիկս Նազիկ Խլղացյանը եւ Վանիկ Վանեցյանը, նրանք ապրել են քաղաք Գավառում, Հայաստանի Հանրապետությունում։ Մայրս ծնվել է 1980 թվականի դեկտեմբերի 12-ին ըստ փաստաթղթերի, բայց հիմնավոր ինֆորմացիա չեմ կարող տրամադրել, արդյոք ծնված օրվա թվերը ճիշտ են թե ոչ։ Մայրս իմանալուց հետո մինչև իմ տատիկի կյանքի վերջ, այսպես ասած, փորձել է ինֆորմացիա հավաքել, հարցեր տալ եւ այլն, բայց տատիկս ասել է, որ այդ թեման մեր տանը փակ է լինելու ու մինչև վերջ ոչ մի հարցի չի պատասխանել։ Երբ որ մենք նամակը գտանք 2020 թիվն էր ու տատիկս արդեն ցավոք մահամերձ էր ու հնարավոր չէր հարցերին պատասխաններ գտնել ու ըստ նամակի ենք հասկացել, թե որտեղից են նրանք սերում, ինչ անուն ունեն։ Մայրիկս ճիշտն ասած կոտրված էր, նեղված ինչ որտեղ մինչև հիմա, այսինքն նա չէր ուզում ընդհանրապես գտնել։ Բայց ես պահեցի 2020 թվականից մինչև 26 ու հիշելով թե որտեղ եմ պահել, որովհետև ես ուզում էի մի օր կարետորը, որ ես վերցնեի այդ նամակը ու փորձեի գտնել ծնողներին ու նրա քրոջն ու եղբորը։ Առաջին հերթին ինձ շատ հետաքրքիր է թե ով եմ ես ազգությամբ, ովքեր են իմ նախնիները, ինչ արմատներից եմ ես սերուն։ Մենք ոչ մեկս ապահովագրված չենք եւ չենք կարող ասել նման պարագայում ինչ կանեին։ Դրա համար ես ուզում եմ գտնել, լսել այդ արդարացումը կամ գուցե չլսել ու իմանալ ովքեր են մեր նախնիները։ Մարդիկ ում ծանոթ թված իմ պատմությունը կամ գիտեն նման մարդկանց, ովքեր ապրում են Սիրիայում, Հալեպում կամ քաղաքի ու երկրի մեկ այլ տարածքներում ու ծայրամասերում, Այշա, Սահադի, Անդրեգ եւ Սահալվի Խնդրում եմ օգնեք գտնել իմ կենսաբանական տատիկին եւ պապիկին, քեռիին եւ մորաքրոջը, ես շատ ուզում եմ գտնել իմ արմատները։ Լավ կեցեք, Անդրեյ եւ Սահալվի, մենք ձեզի շատ սիրում ենք ու շատ կարոցած ենք։ 2207 1984 թիվ, Ալեպո։ Ինչ կանեիք, եթե պատահաբար տեսնեիք ձեր մանկության կամ օրինակ երիտասարդության վաղուց մոռացված լուսանկարներից մեկը, կժպտայիք, թե կտխրեիք, կհիշեիք անցած տարիները, թե կմտածեիք ապագայի մասին։ Իսկ ինչ կանեիք, եթե ձեր հին լուսանկարը տեսնեիք հեռուստացույցով։ Միգուցե կապշեիք, կփորձեիք գտնել պատճառը։ Բոլոր դեպքերում վստահ ենք ուժեղ էմոցիաներ կապրեիք։ Եթե մոտակա րոպեներին տեսնեք ձեր լուսանկարը առաջին ալիքի եթերում, չմոլորվեք եւ չանհանգստանաք։ Փոխարենը ուրախացեք, ձեզ որոնում են։ Ուրեմն ինչ որ մեկը չի մոռացել ձեզ, մտածում է ձեր մասին եւ շատ է ուզում տեսնել ձեզ։ Դիտենք մի քանի ֆոտոհայտ։ Գրիգորի Կուզմինը երազում է ընկերոջ Արմեն Վաչիկի Ավետիսյանի հետ հանդիպման մասին։ Նրանք միասին ժամկետային ծառայություն են անցել Լվով քաղաքում 1985-ից 1987 թվականներին։ Հակոբյանների ընտանիքը խնդրում է արձագանքել բոլորին, ովքեր կարող են օգնել գտնել Կարեն Առաքելի Հակոբյանին, ծնված 1959 թվականին Տավուշի մարզի Բերթավան գյուղում։ Վերջին լուրը նրանից ընտանիքը ստացել է 40 տարի առաջ։
Արդեն 45 տարի Վլադիմիր Անդրանիկի Հարությունյանի մասին ոչինչ չեն լսել նրա ազգականները։ Նրան որոնում է ընտանիքը, քույրերը, եղբայրները, զարմիկները։ Նա արդեն 67 տարեկան է ու հավանաբար ապրում է Հայաստանում։ Սա 68 տարվա լուսանկար է։ Դրանում պատկերված տղամարդը Յուրին է, կողքին նրա 2-ամյա որդին է, Վալերին, իսկ կրկին նորածին դուստրը, Լիլիան։ Երեխաների մոր Վարվարա Պոկատիլովայի հետ Յուրին ծանոթացել է Ղազախստանում։ Նրանք ամուսնացել են եւ երեխաներ ունեցել, սակայն որոշ ժամանակ անց բաժանվել են։ Որդին մնացել է Վարվարայի հետ, իսկ դստերը վերցրել ու դասյարակել են Յուրիի ծնողները։ Յուրին ենթադրաբար Հայաստանից է։ Նրան որոնում է թորնուհին Դիանան։ Վալերիկ Լենդրուշի Մուսայելյանին եւ նրա ընտանիքին խնդրում է արձագանքել Զարմուհին, Նատելան։ Վալերիկը ծնվել է 1962 թվականին, ապրել է Սամարա քաղաքում։ Վլադիմիր Վարդանի Խաչատրյանը հիմա մոտ 85 տարեկան է։ Նա ապրում էր Դերբենդում, այնտեղ է ծնվել նաև նրա դուստրը, Ստելան։ 1978 թվականին Վլադիմիրը մեկնել է Կուրսկի մարզի Լգով քաղաք, որտեղ ծնվել է նրա որդին, Օլեգը։ Հենց վերջինս էլ որոնում է հորը, նրա բարեկամներին եւ քրոջը, Ստելային։ Կրկին հյուր ունենք Սպասիլինձի տաղավարում։ Նա ցանկություն է հայտնել պատմել մեր մեծ լսարանին ում է փնտրում, ինչ պայմաններում է ընդհատվել կապը նրանց միջև ու ինչու է որոշել որոնումներ սկսել։ Ու հենց այս պահին սիրով կզրուցենք նրա հետ եւ շտապենք իմանալ նաեւ բոլոր մանրամասները։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կխնդրեմ ներկայանաք ով եք եւ ում եք փնտրում։ Ես Ղուկասյան Վաչագանն եմ։ Փնտրում եմ իմ ավակ ընկերոջը։ Արաքելովը Միշա, Միխայել Ալեքսանդրովիչ, Ռուսաստանում էծև են ասում իրան։ 2000 թվականից մենք իրարից բաժանվեցինք, որովհետև կինս վատ առողջ էր։ Ես էլ տներս ծախում էի, որ կնոջս բուժեի, ու տենց մեր կապերը խզվավ իրարից։ Ես 10 տարի իր հետ աշխատել եմ որպես վարորդ ավտոբուս էի քշում իր մոտ։ Ինքը ֆերմեր էր էլի, խոզ էր բերում Ռուսաստանից, բերում էր, ստե վաճառում էր, գնում էինք կոլխոզները, ման էինք գալիս, անասունները առնում էինք, բերում էին միս կոմբինատ մորթում էին, բերում էինք մեր հայ ժողովրդին, Էժան գնով վաճառում էին։ Որտեղ եք ծանոթացել։ Երևանում։ Ինքը Երևան ապրում էր։ Դե մենք իրար հետ այտենց ծանոթացանք ու մտերիմ հարազատ բարեկամներ դառանք էլի։ Իրա կինը, երեխեքը, իմ կինը, իմ երեխեքի հետ շատ մոտիկ էինք, ուր էթայինք իրար հետ էինք էթում գործից հետո։ Երեխեքին կարուսել էր, հաց ուտել էր, ռեստորան էր, բան էր, միշտ ինքը այդ խաղի մեջ կար էլի, պետք է անպայման երեխեքին տաներ, ուրախացներ։ Ինքն էլ երեխեքի հետ։ Քանի տարեկան է ում որ փնտրում եք։ Ինքը տարիքը չեմ կարող ասեմ, բայց մոտորապես ին վրա մի 10-15 տարի մեծ էր։ Ես 72 տարեկան եմ։ Պաստորեն, ստացվում է, որ դուք վաճառել եք ձեր տունը, փոխել եք ձեր բնակության հասցեն, ու այդպիսով կապը ընդհատվել է։ Հա, այտենց կապը ընդհատվել է։ Մի անգամ եկել է, տղեկը ասել են, որ սենց տեղ ապրում, եկել է մանայք է չի քթել, ու այդ իմ սրտին դարդ է ելել, որ ինքը ընձի չի քթել։ Հիմա ես եմ ուզում, որ իրան քտնեմ։ Իրա կինը ռուս էր, մի Օլյա էր անունը։ Ուներ 3 հատ երեխա, մեծը Սաշիկ, Սիմոն, Տայիսա։ Նշեցիք, որ եկել էր Հայաստան ու ձեզ փնտրել։ Դա որ թվականներն էր։ 2001 էր, 2-ն էր, չեմ կարա հիշեմ, անցել է 26 տարի, որ կինս մահացավ, նոր արդեն ուշադրությանս կենտրոնում իրանք դարձան, որ իրանց փնտրեմ, գտնեմ։ Ձեր ունեցած վերջին տվյալներով որտեղ էր ապրում ձեր ընկերը։ Վերջին տվյալներով ինքը Վորոնեջսկի օբլաստ
Ռոսը քաղաք։ Ես ընդ իր հետ շատ եմ եղել։ Երևի ասեմ 10 անգամ, դու ասեք 20 անգամ։ Միշտ իր հետ է եթում, ընդեղի հյուրանոցն էլ ասում են Միխայել Ալեքսանդրովիչ пришел своим адъютантом, թիկնապայի հետ, էլի։ Ձեզ շատ էր վստահում։ Շատ, աղբորից առավել, ինքն ինձ շատ է սիրել, իմ ընտանիքը շատ է սիրել։ Անբաժանելի մարդ այլ ուր դե մտներ 2 կիլո խնձոր առներ, 2 կիլո էլ իմ ընտանիքի համար պետք է առներ։ Ես ուզում եմ փնտրեմ իրան, կարող է եւ ինքը մահացած լինի, իր երեխեքը ընձիկը հիշեն, որ ավտոբուսով ստեղ ընդեղ տարել եմ ման տալու կարուսել, կինս էլ մահացել է, ոնց որ մնացածել եմ մենակ։ Ճիշտ է երեխեք ունեմ, բան ունեմ, բայց ես իրանից շատ բան եմ սովորել, էլի։ Ենթադրում եմ հիմա, երբ միայնության պահերը ձեր կյանքում շատ են, ցավոք, կյանքն այդպես է դասավորվել, ավելի շատ եք հիշում ձեր ընկերոջը։ Շատ, ամեն ասորը ես հիշում եմ իրան։ Հիմա երբ վերստին վերգտնեք ձեր ընկերոջը ձեր կյանքում, եթե մեզ հաջողվի գտնել նրան, ինչ բացեր են լրացնելու իր ներկայությամբ։ Ես չեմ պատկերացնում, որ իմ կնոջ անունը լսելուց, որ մահ բառը ինքը ինչ դժվար կտանի։ Շատ դժվար կտանի նույնն էլ կինը։ Մենք ձեզ պետք է խնդրենք, որ դուք նայեք տեսախցիկին եւ ում որ որոնում եք, կամ գուցե նրա տան անդամներից, նրանց որդիների անունները նույնպես կարող եք նշել եւ դիմեք պատկերացնելով, որ նրանց եք դիմում։ Միշա, ցավը տանեմ, եթե սաղ ես, արձագանք տուր։ Ես քո կարիքը շատ ունեմ։ Անչափ շնորհակալ ենք, որ այսօր եկաք մեր տաղավար եւ ձեր օրինակով եւս մեկ անգամ մեզ հիշեցրիք, ինչ կարեւոր բան է մարդու կյանքում ընկերությունը, հավատարմությունը, սերն ու ջերմությունը, որը դուք ունեցել եք ձեր ընկերոջ եւ նրա ընտանիքի հետ փոխհարաբերություններում եւ ուզում եք վերականգնել ձեր կյանքում։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Անհավանական է, որքան կարող է մարդ իմանալ կարոտին։ Քանի տարի կարող է սпасել, փնտրել ու հուսալ։ Մաղթենք, որ հանդիպումն այլևս սпасեցնել չտա։ Այն տղան ստացվում է, որ մեր հերոսի հորեղբոր որդին էր եւ որը գտել էր զարմուհուն, թե թորնուհուն, թե նրանք կապ չունեին։ Կապ միանշանակ ունեին, դրա համար էլ իրար փնտրում էին։ Դե իրականում այո, երբեմն մեր նախագծում հայտնվող պատմությունների հերոսներն իրենք էլ են դժվարությամբ կարողանում գլուխ հանել իրենց ազգակցական կապերից, բայց երբ գտնում են միմյանց, դա արդեն դառնում է երկրորդական։ Երբեմն նույնիսկ պատահում է այնպես, որ գտնում են ուրիշին ու պարզվում է, որ նրանց տոհմածառը մեկն է, իսկ թե այդ ծառի որ ճյուղերն են կապում նրանց, պարզում են հենց հանդիպման ժամանակ։ Խառնաշփոթ հաճախ է պատահում ու դրանից դուրս գալու պահն ամենահաճելիներից է։ Մեզ համար կարևորը արդյունքի հասնելն է։ Դե արդյունք ասելով հասկանում ենք եւս մեկ գտնված մարդու, եւս մեկ որոնման հայտ, որը կարող ենք հանգիստ խղճով պահոց ուղարկել։ Եվ յուրաքանչյուր հայտի համար աշխատանքներ սկսելու առաջին իսկ րոպեից սպասում ենք հենց այդ ցանկալի պահին։ Հուսանք այդ պահը սպասեցնել չի տա նաև մեր այսօրվա հայտատուին։ «1981 թվական, աշուն, Մարգարյանների տան դիմաց կանգ առավ սովետական 2410 մակնիշի մեքենա։ Մեքենայից իջավ սև գլխարկով, սև վերնազգեստով ու մուգ ակնոցով մի տղամարդ։ Նա արագ քայլերով մոտեցավ տան դարպասին, ձեռքը մեկնեց բռնակին, մի քանի վայրկյան զննեց այն, հետո լուսանկարեց կարմիր փայտե դարպասն ու առանց շուրջը նայելու հեռացավ։ Այս պատմությունը Մարգարյաններին պատմեցին հարևանները։ Նրանց խոսքով խորհրդավոր տղամարդը Սերոբ Մարգարյանն էր։
Իմ հայրը դպրոցից գալուց է լինում։ Հարևան կինը ասում է, տեսար սերոպն էր, ասում է, ինչ սերոպ, ասում է, հորեղբայրդ սերոպն էր։ Արագ իջավ դարպասը նայեց, նստավ ու գնաց։ Պապաս ասում է ոնց թե ու արագ իջնում է այդ մեքենայի հետևից, հասնում է մինչև հուշարձան, տեսնում է այդ մեքենան հուշարձանների այդ աստիճանների մոտ կանգնած, որտեղ մեր գյուղից անհայտ կորածների եւ զոհվածների անուններն է այդ հուշարձանի վրա գրված, երևի թե բարձրանում այնտեղ իր անունը կարդում է, իջնում արագ նստում է մեքենան, իմ հայրը ասում էր մի 50 մետր կար որ հասնեի, ասում է ես նույնիսկ ասեցի կանգնեք, ձեզ բան ունեմ ասելու, բայց իրենք չեն կանգնել, երևի թե հենց կարծել է, որ իր եղբոր ժառանգներից են, ինքը չի ուզել բացահայտվի ու արագ հեռացել են։ Սերոբ Պետրոսի Մարգարյանը հայրենական մեծ պատերազմի տարիներին ծառայում էր խորհրդային բանակում, Սվերդլովսկ քաղաքում։ Նա ծնունդով Վայոց ձորի մարզի Արտաբույնք գյուղից էր։ Հարազատների հետ կապը պահում էր նամակագրության միջոցով։ Վերջին անգամ Սերոբը ծնողներին նամակ ուղարկեց 1942 թվականի փետրվարի 18-ին։ Հետո Մարգարյանները որդու հետ կկորցրին։ Իր նամակագրությունները եղել են մշտական։ Եվ իր նամակներից հասկանալի է եղել մի փաստ, որ ինքը բանակում պաշտոն է վարել, որովհետև մշտական աշխատավարձ է ստացել եւ այնտեղից գումար է ուղարկել պապիկիս եւ պապիկիս մորը եւ մշտական նամակներում իր նշվում էր եղբայր ջան ստացակ մայրիկի հետ իմ ուղարկած 450 ռուբլին եւ միշտ պապիկը գնացել է Եղեգնաձորից ամեն ամիս ստացել է Այդ թեման մեր ընտանիքում մշտական եղել է, իմ հոր ամենացավոտ թեման էր, որովհետև միշտ ինքը խուսափում էր այդ նամակների կապոցը բացելու, որտեղ իր համար հոգեբանական այնքան ծանր պահ էր, եթե ինքը այդ նամակները բերում ու բացում էր, լուր արտասվում էր ու մենք չէինք ուզում իր այդ ծանր ապրումները տեսնեինք եւ մենք էլ էինք արդեն սկսել խուսափել, որ ինքը չառնչվի այդ նամակների հետ։ 1970 թվականին երկար լռությունից հետո Գագրա քաղաքում Սև ծովի ափին գտնվող թեյարաններից մեկում Մարգարյանների ծանոթներից մեկը հանդիպեց Սերոբին։ Նա պատմեց, որ ապրում է Գագրայում, կինը բժիշկ է, ունի 3 զավակ։ Զրուցակիցը Սերոբին խնդրեց հարազատների հետ կապ հաստատել։ Սերոբը սակայն հուզվեց, հեռացավ։ Շատ ծանր են տարել, պապիկս անընդհատ հետաքրքրվել է, պապիկս այդ ժամանակ դեռ հայրս ծնված չի եղել, պապիկս ու իր մայրն են եղել տանը, անցել է ամիսներ, անցել է մի տարի, գնացել են Եղեգնաձորի կայազոր, այնտեղից փորձել են հարցում կատարել տվյալ զորամասի հետ, թե ինքը ինչու չկա, ինչու իրենից որևէ նորություն չկա ու ասել են որևէ տվյալ չենք կարող տրամադրել, ինքը անհայտ կորած է։ 1981 թվականի խորհրդավոր այցելությունից հետո հարազատները եւս մեկ անգամ համոզվեցին, որ Սերոբը ողջ է։ Երկար տարիներ են անցել, սակայն Մարգարյանները հույս ունեն գտնել պապիկի ժառանգներին։ Եթե գտնվեն ժառանգները, ես հոգեպես ինձ այնքան թեթևացած կզգամ, որ իմ հայրիկի որոնման այդ ամբողջ կյանքում, որ որոնել է, ինքը չի գտել, ես դա կատարած կլինեմ։ Կապ լինի որպես հարազատ, որպես արունակից, իրենք նաև իմանան, որ ունեն բարեկամներ, ովքեր իրենց կարիքն ունեն, ուզում են իրենց հետ կապ հաստատել, անտեսված չլինեն եւ չզգան, որ չմտածեն իրենց հոր հարազատները երբևէ չեն ուզել իրենց որոնել։ Մարդիկ, որոնց ծանոթ թված այդ պատմությունը եւ ովքեր որ կապ ունեն Մարգարյան Սերոբի հետ, խնդրում եմ արձագանքել եւ որևէ տեղեկություն տալ մեզ։ Մենք լավ գիտենք, ինչ է զգում մեր նախագծին դիմաց մարդկանցից յուրաքանչյուրը։ Գուցե անծանոթ մարդու նկատմամբ չենք զգում նույն կարոտն ու սերը, բայց լիովին գիտակցում ենք որոնողի ապրումների չափը։
Մի գաղտնիք կա. եթե որոնողի զգացումները չփորձենք ինքներս ապրել, երբեք չենք կարողանա 100%-ով ընկղմվել փնտրտուքի բարդ process-ի մեջ։ Եթե չլինի պարզ սրտացավությունը, երբեք չլինի դրական արդյունք։ Այդ է պատճառը, որ յուրաքանչյուր թողարկման ավարտից հետո նախ թեթևացած շունչ ենք քաշում հերթական երջանիկ հանդիպումը բարեհաջող կազմակերպելու համար ու հետո անմիջապես սկսում ենք կանխատեսել, ինչպես կընթանան նոր որոնումները։ Այդպես կլինի եւ այսօր։ Մենք ավարտում ենք այսօրվա թողարկումը սպասելով նոր լուրերի, նոր արդյունքների, նոր հանդիպումների։ Ձեզ հետ էին Ռուբեն Մուրադյանը եւ Աննա Ավանեսյանը։ Մինչ հանդիպում։ Դիտեք Առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք Առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։